Հանրության խորհրդի քարտուղարին, համեցեք։ Շնորհակալություն, ես էլ եմ ուզում միանալ շնորհակալական խոսքերին։ Իրականում եւ կազմակերպիչները եւ մասնակիցները կարծում եմ շատ կարեւոր աշխատանք են կատարում։ Ընդհանրապես արեմուտքի հետ հարաբերությունները երևի եթե փորձենք շերտերի բաժանեք, երեք կարևոր շերտ ունի, կարծում եմ, որ եւ այս առումով կառավարություն, հա, գործադիր, օրենսդիր, ինչպես նաեւ քաղաքացիական հասարակություն, տնտեսություն, այս երեք շերտերով պետքա ուժեղ համագործակցություն կարողանանք կառուցել եւ քաղաքացիական եւ էքսպերտային համայնքի աշխատանքը, որը դուք հիմա կատարում ենք, շատ գնահատելի է եւ շատ կարեւորում ենք։ Ընդհանրապես վերջին շրջանում կարելի է փաստել, որ իսկապես ինտենսիվ երկխոսություն կա Եվրամիության եւ Եվրամիության երկրների հետ։ Բացվել են նոր հնարավորություններ, հնարավորությունները տարբեր տեսակի են։ Երևի նույնիսկ անվտանգության թեմայով մենք նախկինում այսպիսի ինտենսիվ երկխոսություն արեմուտքի Եվրոպայի հետ երբեք չենք ունեցել եւ սա եւս շատ կարեւոր է։ Իհարկե դեռևս օրինակելի երկրներ կան, օրինակ Ֆրանսիանում հետ ռազմական ոլորտում մենք շատ մեծ առաջընթաց ենք գրանցել, բայց ակնկալիքներ ունենք, որ եւ հավաքական Եվրոպան եւ անհատական երկրների հետ մենք կարողանալու ենք ամրապնդել մեր անվտանգային համագործակցությունը։ Եվ երբ որ ես ասում եմ անվտանգային համագործակցություն, դա միայն նկատի չունեմ ռազմականը, անվտանգությունը ավելի լայն կոնտեքստում, եւ նույնիսկ կարող եմ ասել, որ մեր տնտեսական համագործակցությունը կարող է իր ենթատեքստում ունենալ անվտանգության բաղադրիչ եւ ամրապնդել նաեւ Հայաստանի անվտանգությունը։ Հայաստանը պատրաստ է սրան, վարչապետի ելույթը Եվրոպարլամենտում հիմնական մեսիջներից մեկ այն էր, որ Հայաստանը պատրաստ է, այնքան ինչքան պատրաստ է Եվրոպան, եւ այս առումով մենք ցույց ենք տվել կամք առաջ գնալու համագործակցության առումով։ Ուզում եմ նաև նշել, որ վերջին շրջանում մի քանի կարևոր իրադարձություններ Հայաստան-Եվրամիության կոնտեքստում Գրանադայում տեղի ունեցած քարակոմ հանդիպումը, այսինքն նախագահ Միշել, նախագահ Մակրոն, վարչապետ Շոլց եւ վարչապետ Փաշինյան, որը շատ կարևոր էր եւ հայտարարության կոնտեքստում եւ Հայաստան, Եվրոմիություն եւ եվրոպական երկրներ համագործակցության եւ տարածաշրջան խաղաղություն եւ կայունություն հաստատելու կոնտեքստում, ինչպես նաեւ վարչապետ Փաշինյանի եւ նախագահ Ֆոնդերլեյնի հանդիպումը եւ համատեղ հայտարարությունը, որտեղ հստակ նշվում է, որ մեր հարաբերությունները նաեւ հիմնված են արժեքների վրա։ Մենք ուզում ենք, որ մեր համագործակցությունը ընդլայնենք եւ rule-based-ը հայերեն ոնց է ճիշտ թարգմանում։ Չէ, օրենքի վրա հիմնված, հա, rule-based rule-based։ Օրենքի վրա հիմնված հարաբերությունների ընդլայնում միջազգային հարաբերություններում եւ դրա պահպանությունը, ինչու մենք շատ հետաքրքրված ենք։ Եվ կարծում եմ, որ ի շարունակություն այդ իրադարձությունների այսպիսի գործընթացները նաև արժեք են ավելացնում, եւ ուզում եմ եւս մեկ անգամ ողջունել եւ մաղթել բոլորիս հաջողություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, իրականում այս միջոցառումը չեր կան